Հեքսոմետր չափման նոր միավոր, որն աշխարհին է առաջարկում հայ տեխնոմիտքը, կայքը լավ է աշխատում թե վատ, կգնահատի հենց այս հարթակը։ Ինչքան բարձր է, այնքան շատ լավ է, նշանակում է արժեքավոր դեր ունի, շատ լավն է ձեր կայքը, մաքսիմալ կարելի ունենալ մինչև 6 միավոր։ Կայքի հասանելիություն, որոնման դաշտի օգտակարություն ու ոչ միայն 6 տարբեր պարամետրերով է որոշվում հեքսոմետր միավորը։ Կանաչ գունավորումը հուշում է ամեն ինչ անթերի է։ Նարնջագույնը ցույց է տալիս խնդիրը, կարմիրն արդեն ահազանգ է, արագարձագանքման անհրաժեշտություն կա։ Մոնիտորինգ է ենթարկվում, և եթե ինչ-որ մի բան տեղի ունենում կամ կայքում անցանկալի կամ կարելի է դա լավացնել, կայքի տերը տեղեկանում է դրա մասին։ Երկու տարեկան ընկերությունն այսօր արդեն 135 երկրից 15,000 ակտիվ օգտատեր ունի։ Ստարտափը 2020-ին հավաքագրել, վերլուծել է 22.5 տերաբայթ տվյալ և ավելի քան 8 միլիոն դոմեին։ Չնայած համավարակին, տեխնոթիմն անցած տարի մոտ 5 միլիոն դոլարի շրջանառություն է ունեցել։ Կովիդը խթանեց, ավելի արագացրեց, ակսելերացրեց e-commerce-ի զարգացումը, ինտերնետի կայքերի կարևորությունը։ Հիմա արդեն այդ որակի խնդիրն է առաջացել, ու ով կլինի ավելի արագ, ով կլինի ավելի ճկուն, ով ավելի շատ տեխնոլոգիաներ կօգտագործի ու ճիշտ կօգտագործի, բնականաբար ինքը կշահի։ Մոնիտորինգ 24/7 ռեժիմով են անում։ Հայաստանում երաշխավորում են, ասենք, ԱՄՆ-ում, Մեծ Բրիտանիայում կամ Հնդկաստանում գործող օնլայն վաճառքանող ընկերության արդյունավետ աշխատանքը։ Երկու տարի առաջ գործը սկսել էին երկուսով, հիմա 10 աշխատակից ունեն։ Նոր տարին սկսել են ևս 10 բարձր որակավորում ունեցող մասնագետի փնտրտուքով։